Բարի լույս, սիրելի հետևորդներս, ինչպե՞ս եք։ Իմ տրամադրությունը տեսնում եք, որ բարձր է, օրը շաբաթ է, պատրաստվել եմ, որ գնամ աշխատանքի։ Արդեն լույսը շուտ է բացվում, բայց ժամը 7-ն է, սիրելիներս։ Շուտով հեսա, շուտով կիջնեմ, կգնամ, վերադառնամ, որ գնամ հողամաս։ Իմ գործերը ինձ են սպասում։ Համարյա արդեն գործերը վերջացնում ենք, բայց ինչքան էլ որ անենք, մի բան քանդում ենք, նոր գործեր ենք հնարում, ստեղծում, բայց չէ, այս տարի որոշել եմ մաքուր, լիովին, մաքուր տեղը տեղին գործ անեմ, այն որ իմ արածը նայեմ, իմ հավեսն էլ գա։ Էլի շատ գործեր կան, ծառեր տնկենք, խաղողները տնկենք, մոշերը տեղափոխենք, շատ ու շատ գործեր են մեզ սպասվում։ Լի հետևորդներ, գնում եմ հողամաս, բայց մինչև հողամաս գնալը ուզում եմ այստեղից մի քիչ դաղձ հավաքել, որովհետև ձու ենք տանում, որ ձուն դաղձով ուտենք։ Ահա դաղձը ինչքան ա մեծացել, շատ համով ա դաղձով ձուն, համով, մաքուր տեղ ա, բոլոր մարդիկ էլ գալիս են այստեղից դաղձը հավաքում են։ Այնքան են հավաքում, որ պիտի մանգաս դաղձ տանես։ Շատ-շատ են գալիս, հավաքում, համեղություն ա, իսկականից։ Բնության բարիք, բնության պարգև։ Երբևիցե փորձել եք ձվով դաղձ ուտել։ Ասա խմելու ջուրն ա։ Սիրելի հետևորդներս, այստեղ ջուր էլ կա, դաղձն էլ սիրում ա ջրոտ տեղերը լինի, ջրի մոտ, ջրի բերան։ Ամուսինս էլ ինձ ա սպասում, հիմա կասի՝ դե արագացրու, դրա վախտը չի, բայց որ ժողովուրդը չի նկատել, մարդիկ չեն նկատել, ավելի մեծ ա։ Եղանակը գնալով ավելի տաքանում ա, այսօր էլի ջերմաստիճանի բարձրացում ա սպասվում։ Ահա։ Արփայի ձայնը, որ վերջն է, իսկ այս թռչունների երգը լսեք։ Արի, Հրանտ։ Գնաց։ Դիքը բարձրանանք, հասած ենք, հա։ Բան չմնաց։ Արագ եմ գնում, որովհետև հեչ էլ չկա մոտս, թեթև, ոչ մի բան էլ չեմ բռնել ես, թեթև բարձրանում եմ, աշխատանքից էլ նոր եմ վերադարձել, հասեմ։ Սիրելի հետևորդներ, հողամասում ենք աշխատանքներ կատարելու։ Եղանակն էլ մի քիչ ամպեց, լավ ա, հով ա, կլինի աշխատել։ Որ տիկին Ամալյան էլ է եկել, հողամասում է իր աշխատանքներով, գործերով։ Բա շաբաթ է, տանն է և աշխատանքային։ Եվ հիմա էլ, սիրելի հետևորդներս, այստեղ հրշեջ ծառայությունից են եկել, զգուշացնում են, որ հողամասում աշխատանքներ կատարելուց, եթե ինչ որ խոտ, ինչ որ մի բան ենք այրում, զգույշ լինենք, պաժառ չընկնի այս տարածքները, որովհետև մեր տարածաշրջանի այդ եղևնիները կան բույսեր, որոնք գրանցված են Կարմիր գրքում։ Ամբողջ սարերը եղևնիներ են, հազվագյուտ տեսակի, որ պաժառ չընկնի, հրդեհ չընկնի մի խոսքով։ Մարգը պետք է հիմա սիրուն սարքի, բերեմ կանաչի ցանեմ, սերմեր, մերմեր, ձեռնոցներն է ոնց անել, այնպես է թողել, լավ անձրև չի եկել։ Բարև։ Այսօր լավ, մարդա շատ ա։ Շաբաթ ա, բոլորը տարածքում են, ես էլ ձեզ նկարահանում եմ։ Աշխատեք, ես գնում եմ բանջարի։ Սիրելի հետևորդներ, մի հատ էլ եմ այդ վերևները մանգամ, բանջար, մանջար հավաքեմ, իջնեմ, քանի որ մարգը դեռ պատրաստ չի, որ ես անցնեմ իմ աշխատանքին։ Վայ, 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 վայ։ Ահա, ես իմ զենք զրահը կապեմ, հելնեմ վերը բանջարի։ Երկու դանակ։ Սրանք մեր ուտելիքներն են, այստեղ թող մնա։ Հանդաղցս էլ դնեմ այստեղ ու հելնեմ։ Գնացի, ես գնացի, պատրաստ եմ, որ գնամ բանջար հավաքելու։ Մի ուտելու գոնե հավաքեմ։ Ահա, աջ դարձ դեպի դաշտերը կանաչ։ Այս վերևի չոռնի խոդով եմ գնում։ Այսպես։ Լիքը մարդ կա, վախենալու բան չկա, արջն է գլուխը պատովն ա տվել, թե այսօր գա։ Երեկ այստեղ էլի լավ մաքրել ա, վառել ա։ Ես էլ գնացի։ Ոչ մեկ չեկավ հետս բանջարի։ Բա Նստեմ բարձունքը ու նայեմ։ Այնքան հավես ա, որ նստել եմ այստեղ ու նայում եմ, թե ոնց են աշխատում բոլորը։ Կարծես թե ես բոլորին հսկում եմ։ Մի պահ հիմա ցույց տամ։ Ահա, տեսեք, սա ամուսինս է, էն կեսրարս եկավ, էն տիկին Ամալյան է, ինքն էլ է գոմ աղբ հավաքում։ Ազո ջան, դու էլ գնա քո բան ու գործին, բանջար հավաքելուն։ Էս ինչքան էլ լավ եղել են, խառը բանջարներ։ Ահա։ Սիրելի հետևորդներ, ես արդեն ավելի եմ դուխավորվել ու բարձրանում եմ տարածքս, իմ սարերը, էս ինչքան էլ այստեղ սիբեխներ կան, շատ-շատ սիբեխներ կան։ Եկել եմ հավաքելու, մի քիչ է շունչս կտրում է, արդեն դա բնական բան է, ու այստեղ ինչքան սիբեխներ կան։ Ահա տեսեք ինչքան շատ են, ու ես էլ պիտի հավաքեմ քյոլը քյոսերի մեջ մեծ-մեծ սիբեխներ, լիքը եղել ա, քաղող ա պետք։ Ինչ է լավ հավեսին եղել ա։ Այստեղ են, չէ՞, ասում բարձրանամ կապույտ գահը լեռների խոտերի միջից բանջար եմ հավաքում։ Բայց նանալիս է։ Քլիքը, այն որ նստես ու քաղես։ Շատ լիքը, կարելի է ասել նույնիսկ։ Բայց ներքևի հատվածներում Երկու օրվա վրա լավ մեծացել է, նայեք։ Շատ չեմ քաղելու, մի ուտելու։ Աչքս ծակեցին այս փնջերը։ Մի հատ նայեք, ինչ սիբեխներ։ Ահա։ Սիբեխ եմ ասել է, տեսեք։ Ինչ սիբեխներ են, մեծ, մեծ։ Այս հատվածն էլ քաղեմ, փեշս կլցվի։ Օ, ներքևի մասն էլ կա։ Այն որ նստես ու տեղ չգնաս, ոչ մի տեղ էլ չգնաս։ Մեծ հավեսին։ Կտանեմ տունը կմաքրեմ։ Քոքերով, պոչերով։ Այ, մի անգամից բանջարը եղավ, բայց հələ էսի հեչ։ Ահ, բռերով հավաքում ենք։ Համեցեք։ Համեցեք, սիրելի հետևորդներ, բերեմ ձեզ բանջարի, այնքան քաղեք, լիքը, լիքը, ինչ տեսականի ասես կա։ Միայն թե չվախենաք։ Եթե վախեցաք, չեք կարող քաղել։ Եվ իմ աչքն էլ դեպի այն կողմն է։ Վտանգավոր բան չկա։ Էս իջնեմ, ամուսնուս համոզեմ, գնանք մառաժո էլ հավաքենք։ Ասեմ, որ դանակս էլ շատ հարմար է։ Գրել եք, դանակդ փոքր է, սղոց մեծ վերցրու, այս սղոց դանակով ավելի լավ ես քաղում։ Սիբեխներ, ավելի լավ։ Ընտիր։ Փունջ, փունջ։ Պոչերն էլ սրանց էսինչ բանն են, կարիչնևի բաներով պատած, բրոնիրովնի ժիլետ են հագել։ Ահ։ Մի քցի նազո ափսոսը կզվում դզվում է սրա համար։ Մի քցի։ Աշկս ծակեց։ Հələ հիմա կասեք, էս ես այս տարածքները, սիրելիներս, ես անգիր գիտեմ։ Մի հատ էս սիբեխներին նայեք, էլի։ Սենց ցույց եմ տալիս, արագ, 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 տեսնում եք, չէ, ինչքան սիբեխներ։ Այս հատվածը, որ ես հիմա քաղեմ, այսպես, այսենց, բահո, վայ, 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 էս պաժառը լավ եկել ա, խալվորուկ, խալվորուկ, այսենց գնում եմ նորից, սիբեխներ, ու ամբողջը այսպես այս կլոր տեղ, այսենց սիբեխ ա։ Էսի քաղեմ, ինձ ծով ա։ Սիրելի հետևորդներ, հիմա այսպես նայում եմ այս տարածքին, բնությանը, ու գիտեք ինչ եմ ուզում, ուզում եմ օրջին տեսնեի այն ծառերի մեջ, կմոտիկացնեի, կնկարեի, բայց բախտ չի վիճակվում, որ տեսնեմ։ Շատ-շատ եմ ուզում հեռվից տեսնեմ, մոտիկացնեմ, հեռախոսով նկարեմ։ Նազոն եկել ա սիբեխի անտառ։ Այո, մեզ մոտ սիբեխները այսքան շատ են լինում, դեռ ավելի շատ են լինում, էս ի՞նչ ա, էս խաղալիք ա, սրանից շատ են լինում սիբեխները մեզ մոտ։ Դե Նազո, տենում եք, չէ՞, սղոց դանակը ինչ արագ ա քաղում, քաղի։ Սղոցով էլ եմ ավելուկի գնում, սնկի, մենակ մանդիկի եմ երկար դանակը ստանում։ Ես արդեն գիտեմ, ոնց տանեմ, ինչ տանեմ, երբ տանեմ, որտեղ տանեմ դանակներս։ Այնպես չի, որ դանակ չունեմ։ Օй, սիբեխի հոտը։ Ու արագ այսպես մտցնում ես, ինքը սղոցը կտրում ա, դու էլ հավաքում ես։ Վերջ։ Ահա։ Հիմա դուք տեսնում եք, ես ինչ տեմպերով արագ սիբեխը քաղում եմ այսպես, որովհետև շատ գործեր ունեմ, որ հասցնեմ։ Բա որ ոչ մի բանից էլ հետ չընկնեմ։ Մեկ ակնթարթ ամեն ինչն էլ արագություն ա պետք, որովհետև ժամանակս խնայեմ, ժամանակը ոսկի է։ Այսպես։ Պրծնում այստեղի սիբեխները, անվերջանալի են։ Քաղող է պետք, քաղող, քաղող։ Անվերջանալի և շատ-շատ։ Եվ սայթով տեսան, որ սիբեխը 2700 էին վաճառում։ Ասեմ ինքը, որ շատ թեթև բանջար ա։ Դժվար ա քաղելը, որ 1 կիլոգրամ դզվի։ Թեթև բանջար ա շատ։ Այնպես որ հեշտ բան չկա այս կյանքում, ամեն ինչն էլ դժվար է, բա, սիրելի հետևորդներ ջան։ Էս արտը ծայրից ծայր սենց սիբեխ ա։ Եվ ես էլ գնում եմ, գիտեք, դեպի ուր, այն վայրերը, որ արևը ավելի շուտ ա ընկնում, սիբեխը, տեսեք։ Հիմա Նազոն որը քաղի։ Այնքան շատ են, շատ-շատ։ Գնամ այստեղից գամ։ Վայ, վայ, էս ինչ լղտիկ են, էս ինչ մեծ են, էս ինչ լավն են։ Ընտիր են։ Առաջ այնքան եմ հավաքել, սիրելի հետևորդներս, մենակ ման եկել, հավաքել եմ ու վաճառել եմ, շատ-շատ եմ եկել այս տարածքներ։ Դրա համար ես ծանոթ եմ ամեն քարին, թփին, տեղանքին, երբ որտեղ շուտ ա լինում, ինչ ա լինում, ինչի չի լինում։ Երևի թե գնամ։ Քչից չկշտացողը շատից չի կշտանա։ Այդպիսի տարբերակ էլ կա։ Ահա։ Գնացի իսկականից արդեն։ Սիբեխի հոտը ինչ լավ գալիս է։ Ահա։ Ոյ, գնացի, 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 բայց մնացի։ Անդհատ ասում եմ, կրկնում եմ, գնացի, գնացի, բայց մնացի։ Այստեղ էլ ես մի երկու լավ մեծերն է քաղեմ, աչքս ծակեցին։ Ու Նազո ջան, դեպի տուն։ Տուն չէ, քոնե մասը տուն, հողամաս։ Մի ուտելու քաղեցի, ինչ։ Հա, ես իմ բաժինը քաղեցի, այսինքն իմ բաժինը չէ, մեր բաժինը մի ուտելու հավաքեցի։ Էլա, լիքն է այսպես։ Նայում եմ, մանգալով իջնեմ։ Այնքան կա, էլի կա։ Լավ է, կին չեք հլում իմ առաջը։ Էլ գայթակղվում եմ։ Ուզում եմ քաղեմ։ Սենց բան կլինի։ Արդեն հեսա շուտով սառցախցիկը կարելի է սիբեխ էլ դնել։ Իհարկե ես սարերի սիբեխն եմ բերում, Սարավան բանի կողմերից եմ բերում դնում, այնտեղի սիբեխն էլ ա շատ համով, բայց ինչու չէ մեր էս տարածքի սիբեխն էլ ա համով։ Մեծ հավեսի ջան թռչուններ, ինչ հավեսին երգում եք, կողքերս են պտտվում։ Ահա։ Սիրելի հետևորդներ, այն ձնոց սարը, որ երևում ա, ոտքով այդ սարը գնացել ենք Մանդակի։ Մանդակը այդքան հեռու է աճում։ Պատկերացնում եք, 2 ժամ տևում ա այդ սարերի արանքներով գնացել ենք։ Այն ժամանակ արջ էս ներքևի հատվածներում չէր, բայց այդ սարերում արջ կար։ Այնպես չեմ ասում, որ վախեցնեմ, կամ էլ բոլորիդ աչքին հերոս թվամ, արջը միշտ էլ եղել է, բայց այդ սարերում, այ այդ սարերում արջ եղել։ Հիմա իջել ա ներքև, չգիտեմ ինչ ա լսել, այդպես։ Եվ ես էլ ուղղությունս փոխում եմ այս կողմ, մեր վայքը չքնաղու, սարից իջնում եմ հողամաս։ Ու ճանապարհին էլ չեմ նայում սիբեխներին։ Արագ քաղեցի ու իջա։ Սիրելի հետևորդներ ջան, տանեմ կեփեմ այսօր։ Բայց ես կուզեի մի քիչ ուլի ականջ հավաքեի, հետը խառնեի, խառը բանջարը շատ եմ սիրում։ Ահա, հենց ասի ուլի ականջ, հանդիպեց։ Հենց ասեցի ուլի ականջ, հանդիպեցին։ Ինքան փափուկ համով բանջար ա ու լի ականջը։ Մինչև երևի իջնեմ բաղջա, մի քիչ էլ սրանցից կճարեմ։ Խնջլոզն է սա, սրա սոխուկը ուտում ենք։ Այս է։ Էս էլ ծնեփեկը, տեսեք, կարմիր վայրի։ Ու իմ ասած տեղը լիքն է հիմա։ Այստեղից իբեղ քաղեցի, հիմա կասեք, էս խնջլոզ ա քաղի, բայց ոչ, սա ձնծաղիկ է։ Եթե տեսնում եք միջից, սա ձնծաղիկ է, եթե տեսնում եք միջից ծաղիկ կա, դառն ա ձնծաղիկը, չքաղեք, շփոթեք խնջլոզի տեղ։ Տաքը տվել ա, ծնեփեկներն էլ եղել են հեսա։ Էլ հավես չունեմ գնամ լավ ուղիղ հողամաս։ Դրանք է պիտի մառաժո լիներ։ Ես հիշում եմ այս տարածքներում պիտի մառաժո լիներ։ Ահա։ Ես ոնց կարամ մի բան չհիշեմ։ Ահա, տեսեք, հոպ, հոպ, արդեն ճճտոցը լսվեց։ Հին այն մասերն է կա։ Ահա և վերադարձա։ Էսա։ Հա՞։ Հա։ Ինչ սիբեղ։ Լիքն ա։ Քաղող ա պետք։ Արտել մառաժոն էլ այլ է։ Էսքան հավաքեցի, մեկ ակնթարթում, նայ։ Հա, մեծ լավ եղել ա։ Վատ ա։ Հա՞։ Ասեն, այլ ու կենաց, հա։ Ո՞վ։ Ամալը։ Հա։ Ադախ պանջար կելի։ Չասես, չէ, Նազոն 5 րոպեում է, հələ նկարահանումներով եմ էսքան քաղել։ Հնձի մեկ ամ էլ, էն ինչ ա, Նազոն մի տեղ է թա դատարկ գա, անհնար ա։ Ես բան անեմ, գործ անեմ, հավես չունեմ։ Պիտի աման էլ բերենք, աման չունենք։ Դաղցը լվանալու եմ բաժակի մեջ, բայց դե ոչինչ։ Կարևորը, որ տեղավորվեց։ Դաշտի մարդ ենք, դաշտում կպատահի նման բաներ, չէ՞։ Էսի ջուր, էսի դաղցը, էսի ձու, հաց, պանիր, կերու բանիր։ Մառաժոն է գցեմ մտե։ Սիբեխներն էլ փակենք, որ քամին չսևացնի, սևացնելու է։ Ահա։ Էս դնենք այստեղ։ Ամալիա, եկեք հաց ուտենք։ Բոլը աշխատեք, եկեք։ Էս ջուրը տիրեն։ Հացն էլ բացենք, կտրտած։ Տենանք ով ա հաղթում։ Կրվար։ Կեղևները լիցք է, որ մեր տարածքը չկեղտոտենք։ Հեսա կասես կալցի ա, չէ՞։ Լցնենք ծառերի։ Կամ է թռչունների բաժինը կգան կտանեն։ Ձու դաղցով։ ամենահամով բանը։ Ձուն դաղձով։ Ինչի՞ չես բերել։ Կոտը, սոխը, տեղ, ոայ, բանը չեմ բերել, կաղա ստեղ ա, ստեղ էլ սերմեր կան, հա։ Այս սոխի սերմը իմ հետևորդուին ա ուղարկել Ուրցաձորից։ Շնորհակալ եմ շատ։ Մեջն էլ գրել ա սոխ կարմիր, կարմիր սոխն ա, այն կարմիր գլուխներով։ Հիմա ցանեմ։ Մեկը հազար լինի, լավ լինի, որ հանեմ ու սաճիլեմ։ Սոխ ցանիր։ Մարոլը խիտը դե պետք չի, որովհետև հանելու եմ, սաճիլ եմ։ Մի քիչ հանելուց հետո մի հատ մանգռով սենց իրար եմ տալի, որ սերմերը մտնեն հողի մեջ ու հեսա հող էլ եմ լցնելու։ Որ լավ լինի։ Իհարկե մի քիչ հող կխառնեմ, որ չվառի։ Ցի էլի։ Ահա, այս էս պահի, ես է գործ ան։ Այս էս պահի։ Հա, ահա, ես էլ էդա ջրեմ։ Հազիվ ցնցուխ ունեմ։ Չէ՞։ Սաճիլները։ Բա, ցնցուխով հեշտ է, ահա։ Բա, սիրելի հետևորդներ, ահա, ցնցուխ է ունեցա։ Ասում եք ցնցուխով ջրի, ցնցուխով ջրի։ Էս էլ իրոք հեշտ է, հավեսին հարմար։ Բա, էսի սենց, լավ կջրեմ, կփակեմ։ Էն մի վեդրոն է բերեմ։ Հրանտ, էն վեդրոյի ջուրն է հետդ բեր, էլի։ Ես ասի մի հատը բոլա, բայց բոլ չի։ Հա, երկու հատ։ Երկու հատով անեմ։ Ուրախությամբ, լավ ծլի, շատ ըլնի, այո։ Շատ չարչարվենք, չէ, Ամալիա։ Ահ։ Արդեն չարչարվել ենք։ Պրծել ենք։ Հա։ Ո՞ր ծառերը։ Մեր բաղջային բանը, կամշին, ծաղկիրան ծառները, չէ՞։ Հա։ Ո՞վ ա փրթե։ Էն օրը դրուժբայի ձեն էր գալի։ Դրուժբայով։ Ձորերից։ Չէ, չէ, սաղան ձոր, մեր բաղջային կամշի։ Ձորերից դրուժբի։ Ահա։ Այստեղ է մի հատ կարաս անես, էն ինչ է, մի հատ էլ այդ է։ Дело мастера боится։ Չէ, այս մասն է մի հատ արա, այս սենց, հեն, այն ինչ փետա։ Է, բա այն դե են թաց ընկածը, հեն ա։ Կարճ է։ Կարող է լինի, բեր էդ էլ անենք։ Եղանակն էլ մեկ ամպում ա, եղանակն էլ մեկ ամպում, մեկ արևում, բայց հենց արևը դուրս ա գալի, ահա որ շոգ ա, կտրածներից ա։ Որ մնում ա ինքը, չորանում ա, էլ չի լինում։ Տարեն գլուխով իջացրու մինչև ներքև։ Քար դիր։ Էս մասն էլ էնի կգցենք, ոչինչ։ Խենի, ես իմ կարճ, ես չէի մտածել, որ այդքան կլինի։ Էս սենց երկու քարը տերանք դնենք։ Ահա։ Սա էլ փակեցինք, մի քիչ ցելոֆանը կարճ էր, պոչից այդպես գցեցի, խանգարող բան չկա, բայց դե հետի որ բացվավ, ինչ կարելի է անել, վրան ճյուղեր կդնենք, ձիգ կանեմ, չի բացվի մասից, կձգեմ, ահա, քարն էլ այդպես։ Հարմար դնում ես ու կե արմատակալել են, է, իրանք։ Հա։ Արխային վերցենք։ Էս հələ էս բանի արմատները չայր է։ Հա։ Սրանք հանենք, հա, լրի։ Հա, հա, չի աճում ստե։ Անփուշ մոշերը հանեցինք են վերևից, հենա հանում ա էլի, թող հանի, այնտեղ լավ չէր աճում, չգիտեմ ինչի, բերքը բռնում էր, բայց չորանում էր։ Այս ցանկապատի մասով, տակով կտնկենք ցանկապատի մասով, հա մեկը լինի ցանկապատը կփակի։ Այսպես։ Էս պիտի ամեն օր ջրենք, հա։ Հա։ Ես։ Միչուրինը։ Յաման։ Հա։ Յաման։ Ես եմ ասում, որ պիտի ամեն օր ջրենք, որ կպնի։ Փափուկ հող ա ստե։ Ահա, սիրելի հետևորդներ, հա, սիրելի հետևորդներ, ընդմիջման ժամ է։ Տիկին Ամալիայենց հողամասում ենք և կոֆեն էլ եղավ։ Ահա։ Ահա։ Թոյմանա, կոֆեն եղավ։ Եվ ես անցամ խորովածի տեղին։ Էս նոր է սարքել, սենց փորես, սիրուն, խորովածի տեղ։ Հա, լավ էլ արել ես, շատ ընտիր տեղ ա։ Վաղը եթե անձրև չլինի։ Չէ, հա։ Չէ, չէ։ Էն տեղ տեղ ա։ Էն տեղ տեղ ա տեղումները, ստե չի գա։ Ով։ Դու ուզում ես գա, որ բախչա չգաս։ Որ։ Ես որ դե թամ նստեմ խմեմ։ Չես իմ լինքը լսի օրինակ։ Հես, ես է կնստեմ ստե։ Էն ինչ լավ քոթուկ ա։ Իմ լինքը շատ։ Համել բողոքես եք։ Սեղանաթոռ ա, էլի։ Բողոքես եք կովերը։ Մեջքը արդեն ինչ օգուտ։ Գնացիր միաներին եմ ժողը, դեն Այ ոնց ենք բերել։ Նախանցած, ընթացած չի գնալ, նախանցած։ Նախանցած, առաջ։ Ոչինչ։ Գալիս է։ Մալինաները։ Սիրելի հետևորդներ, այս մասում էլ խաղողի մատեր էիմ ես դրել, ես եմ դրել, արդեն 2 տարի է։ Լավ, արմատակալել է, հիմա պիտի տեղափոխենք։ Որի Միրոն։ Դե, էն վաղ շատ գիտեի, որ արջ կար տարածքում։ Ախուր ասես գնացինք։ Չէ, Հրանտ։ Գոնե կպնի ուրախությամբ, լավ խաղողներ ելնի։ Թոռներս ուտեն, այո, լավ ասիր։ Թոռներիս բերեմ ուտեն։ Վերի մասն է ունենք, էս երկու-երկու դնեմ, թե կկպնի։ Հատ հատ իրեն կհենա արմատների վրեն է, էլի։ Համ ստեղ կմաքրվի, մովերը հաջողություն լինի, կպնեն։ Եղանակն էլ ամպել է, երևի անձրև ա տվել։ Լավ հասցրեցինք, այսօր լավ գործեր արեցինք։ Շատ լավ գործեր, սիրելի հետևորդներս։ Այն մասն է պիտի անենք, այսպես ջուրը կգա, մալինաներն է կջրվեն։ Անփուշ մոշերն է տնկեցինք։ Մալինաներս էլ են շատացել։ Ահագին շատացել են ու ասեմ, էսի այնքան լավ սորտ ա, որ համ աշունն ա լինում, համ էլ իրա հետ սեզոնին, երբ ամառն ա, գարնանն ա, այստեղ էլ էս անփուշ մոշերը տնկենք, թող այսպես լինի, այդ ցանկապատներին փաթաթվի։ Վերևի հատվածում հարմար չէր, այնքան որ դրել էիմ, այս մասում էլ կա։ Այսպես։ Էս էլ մեր մոշանոցը։ Ցնցուխը վերցնեմ, տանեմ վերը։ Բաժակներն էլ կոֆե խմեցինք։ Հիմա գնում ա վերևի հատված այն առուն վառի, դույլով ջուր էլ տանում ա, որ հանկարծ պաժառ չտանք։ Բա, ույ։ Մանուշակներ կան։ Վառի, վառի։ Հա։ Ինչ։ Տելը տենց։ Ծուրը ծուխի մեջ։ Էս գոգնոցս չեմ ուզում տանեմ տուն։ Թողեմ էլի այստեղ, մառաժոները ստե։ Բանջարս դատարկեմ տոպրակի մեջ։ Որ շուտ դատարկեի, արդեն ինքը տոպրակի մեջ շոգ էր, կխաշվեր։ Հիմա հեսա տուն ենք գնում, դատարկեմ։ Հələ պիտի տանեմ մաքրեմ։ Ոյ, լավ։ Պատկերացնում եք, էսի ինչքան արագ հավաքեցի, շատ-շատ եղել է լիքը։ Այն էլ նկարահանման հետ զուգահեռ։ 1 կիլո կլինի։ Սա նորից դնեմ այս թաշտի տակը, խնձորներն էլ, մի հատ է ուտեմ, լավ, մի հատ խնձոր ուտեմ, մնացածն էլ դնեմ թաշտի տակը։ Անձրևից պաշտպանում է։ Հա՞։ Անձրևից պաշտպանես։ Աս անձրև չգա, էլի։ Չկպնի, էլի հետո հանկարծ տարածվի։ Այսօր էլ հողամասում էլի ահագին գործ արեցինք, աշխատանքներ։ Վաղն էլ դե կիրակի է, էլի անպայման հողամաս գալու ենք։ Իհարկե, եթե անձրևը չխանգարի, անձրև չգա։ Եթե անձրև լինի, էլ որտեղից կարողանանք գալ։ Սիբեխն է, կապենք, մանրից վեշերը կապում ենք, չէ՞։ Ահա։ Դանակը ստե, էսի մեր սումկան և գնում ենք տուն արդեն։ Շատ աշխատեցինք։ Շատ աշխատողին շալ է շապիկ։ Այսպիսի ասացվածք էլ կա։ Հիմա մերն ա։ Գնացինք։ Տարածքը տեղը տեղին, ամեն ինչը իրա տեղը, դուռն էլ փակ է, արի գնանք։ Մոռացել ենք։ Ըտե քար չկա, ձեռի հետ երկու հատ բեր դիր։ Կանաչիների մարգը։ Շորը ինչպես միշտ պետք չի գալի, ոնց բերում եմ, այնպես էլ տանում եմ։ Ո՞ւր ա սրա պրովոդը։ Էլի ընկել ա։ Չեխական կողպեքս էր կորե։ Մի հատ լավ ամուր ձգրտենք, կովերը չբացեն։ Ահա, սիրելիներս, այսօրվա գործն էլ ավարտվեց, գնանք տուն։ Այսօր առվի ջուրը մի քիչ շատ էր, օրվա վրա, բայց որ ասեմ անձրև ա երեկ եկել չէ։ Չես գալու՞։ Մահու։ Ամալյան փոշմանեց։ Ասա դու գալիս ես, ինչ անես։ Գործ անելու չկա։ Հա, Եկես որ ինչ անես։ ճիշտ է։ Ես գալիս եմ, ինչ անեմ։ Մաքրի, լրիվ մանգրնի, ոչ մի բան անելու։ Ջրածա, ցանացա, հա։ Կգան թո իրան գան առուներ հանեն։ Թե գամ, գամ առաժոյի։ Մե թո ջուջ անեմ առաժո։ Ջոջա էլ դախանա, ջոջացել ա։ Ջոջացել ա։ Չէ, գործ անելու չկա։ Տունը մնանք, չէ, վաղը գործ անենք։ Բա։ Տունն է։ Ինչ։ Ամբողջ օրը գործ է։ Բա վաղը խորոված պիտի գանք ուտենք։ Հա, եւ որ կիկան են, վաղն է կիկան։ Սիրելի հետևորդներ, մեր Վայքի սարերում ծաղկել է վայրի նուշը, բադամը, մենք բադամ ենք ասում, ամբողջ սարերը այսպես սպիտակին է տվել, կարծես թե ձյուն եկած լինի։ Մեղուներն էլ ժրաջան աշխատում են, տզում են, այնքան էլ եկել է մոտիկ, հեսա կծեն ալերգիաս էլ կտա։ Սիրուն ա, չէ՞։ Ժայռերի միջից, ժայռերի միջից բուսել ա։ Ահա, հասանք մեր հարազատ տարածքները։ Դե իմ սիրելի հետևորդներս, բոլորիդ ասում եմ հաջողություն, ցտեսություն։ Մենք էլ գնանք մեր գործերով։ Կարևորը առողջ եղեք, լավ եղեք։